գտնեն 30 տարի քաղաքական հետապնդում, այդ որտեղ եք տեսել որ քաղաքական հետապնդման զոհի դատարանը հրաժարվի կալանք տա, բայց այդ մեզ ինչի չէին հրաժարվում կալանք տալ, բայց ինչի չեն կալանավորում, վզները կոլորեին 5 րոպե, սեղանի տակից դուրս չէին գալիս, առավոտի ծիրիկու ճամարտակում եք հակակշիռների և փողզսպումների մասին, ինչ ասում են հակակշիռ և փողզսպում, հակակշիռ և փողզսպումը չորս ակնանի տրակտոր է, թե ծանիվա, բայց դեռ կա ուրիշ պրոբլեմ, պետք է հասկանանք այդ դատավորներն ովքեր են, էլի եմ ասում, այո, դատակ մենք ապօրինի ազդեցություններից հրաժարվում ենք դատական համակարգի նկատմամբ, բայց դա նշանակում է, որ այդ հին ազդեցության համակարգերը պետք է շարունակեն գործել, ոչ չեն գործել, ու թող դրսևորվեն, թող դրսևորվեն և ցույց տանք, թե ով ովա, և գնալու ենք, այո, բարեփոխում մենք էլի ասելու են, բայց ինչի միջև հիմա դատարանների հարցը լուծված չի, լուծված չի մի պարզ պատճառով, մենք չենք ունեցել, ուզեցել և չենք ուզում խամաճիկային հին համակարգը փոխարինել խամաճիկային նոր համակարգով, մենք ուզում ենք, որ երկրում լինի իրական անկախ դատարան, այն դատավորը, որ իր համոզմունքով և խղճով և առանց կողմնակի ազդեցությունների և առանց հին կոռուպցիոն կապերի և առանց հին կոռուպցիոն նոստալգիայի կկայացնի որոշում, այդ դատավորը մեր գլխի վրա տեղում, այս դատավորը այս երկրի, այս պետության հենասյունն է, և մենք ամեն ինչ անելու ենք այդ մարդկանց պաշտպանելու համար, և մենք ամեն ինչ անելու ենք այն մյուսներին դուրս շպրտելու համար դատական համակարգից, և ոչ մի բան մեզ չի կանգնեցնի, և իմ միջայլոց ասեմ, ձեր վկայակոչած դատական ակտում դատարանը առնվազն հիմնավոր կասկածը հաստատել է, որ կա հիմնավոր կասկած, և էլ չեմ ասում, ես զարմանում եմ, այսօր խոսում եք, ասում եք քաղաքական ուժը բոյկոտել է իշխանությունը, չի մտածում, քաղաքական ուժը իմ գնահատմամբ ինքնա ոչնչացվել է, որովհետև այս ամբիոնի ձեֆոր լուրջ դեմքով ասվում է մի բան, հերքվում է մի բան, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները գիտեն, բոլորը գիտեն առանց բացառության, առանց բացառության, այսինքն նորություննա, որ Հայաստանում կան քաղաքական ուժեր, որ ընտրակաշարք են բաժանել, և նորություննա, որ բարգավաճ Հայաստան կուսակցությունը ընտրակաշարքով է ընտրվել, նորություննա որևէ մեկի համար, և երբ որ կանգնում ես ամբիոնից, այս ամբիոնից ասում ես մի բան, որը բոլորը գիտեն, որ այդպես չի, դա նշանակում է ինքնա ոչնչացում, իրանք էսօր էստեղ չեն ոչ թե նրա համար, որ հետապնդվում են, այլ իրանք էսօր էստեղ չեն, որ չկան այլևս, չկան այլևս, որովհետև ժողովրդի աչքերի մեջ նայող և սուրտ խոսող քաղաքական ուժը Հայաստանում քաղաքական գործունեություն չի ծավալելու, չի ծավալելու, չի կարելի ժողովրդին ձեր առնել, և ասեմ, ովքեր ճշմարտությունից դուրս են խոսում, նրանք էլ չեն կարողանալու, այո, այսօր տեղի է ունենում ամենամեծ բարեփոխումը Հայաստանում, քաղաքական դաշտի բարեփոխումը տեղի ունենում, և նրանք, ովքեր կուլիսներից մարիոնետների նման կառավարվել են, այլևս Հայաստանի քաղաքական դաշտում տեղ չեն ունենալու, և նրանք, ովքեր կուլիսներից մարիոնետների են կառավարել, նրանք այս քաղաքական դաշտում տեղ չեն ունենալու, և այո, թույլ տվեք կանխատեսել, հաջորդ խորհրդանական ընտրություններում, հաջորդ խորհրդանում տեղ են ունենալու միայն ու միայն այնպիսի քաղաքական ուժեր, որոնք աներկբայոր է պաշտպանում են 2018 թվականի ոչ բռնի թավշյա հեղափոխության, ժողովրդական հեղափոխության արժեքները, սա չի նշանակում, որ լինելու է, այսօր այդ ուժերից էլ կան, որ մեզ քննադատում են, ամենամեծ քննադատելու տեղը իրանք ունեն, և ամենաշատը իրանց քննադատությունից ենք մենք նեղվում, չենք նեղանում, նեղվում ենք,
Ոտեմ նրանք քննադատում են, լավ են անում, որ քննադատում են, ապագան իրանցն է։ Այսօր շատ է խոսվում նրա մասին, ով ապագա իշխանությունը, ով ապագա ընդդիմությունը, ապագա իշխանությունն էլ ընդդիմությունն էլ, այս դահլիճի 100% են ուժերն են, ովքեր կանգնել են և ժողովրդին վերադարձրել են իշխանության։ Դրանից դուրս որևէ մեկը այս խորհրդանում տեղ չի ունենալու, որևէ մեկը այս խորհրդանում տեղ չի ունենալու։ Եվ ես ասում եմ ոչ թե որպես վարչապետ, ես ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եվ ինձ իրավունք եմ վերապահում, ասել ես առնվազն մյուսներից մի քիչ ավելի լավ եմ ճանաչում մեր ժողովրդին։ Որտեղ մենք մի քիչ ավելի լավ ենք ճանաչում մեր ժողովրդին մյուսների համեմատ։ Եթե այդպես չլներ, մենք չենք կարողանա այսօր այս կազմով գտնվել այստեղ։ Որտեղ այն բոլորը, երբ որ մտածում են, որ ժողովրդին կոտրել են, վերջնականապես խաբել են, ժողովրդի պայքարի ապրելու կամքը կոտրել են, այդ մարդիկ սխալվեցին և հրապարակային խոստովանեցին այդ սխալները։ Հիմա էլ, այո, կորոնավիրուսը երկնային մանանայի նման թափվել է նրանց գլխին։ Նաս թվում է, որ այս ինչ լավ էր այս կորոնավիրուսը, վերջապես մենք վերակենդանանալու, ասենք բացիլը, քաղաքական բացիլը վերակենդանանալու շանս հաստացել, իրաց թվում է։ Եվ հիմա եկել են սովերից են խոսում, սոցիալական բունտերից են խոսում, այ ժողովուրդ ջան, ախր այդ սոցիալական բունտից որ խոսում եք, այդ սոցիալական բունտից դուք վախեցեք, որտեղ սոցիալական բունտը որ եղավ, մենք ինչ ունենք, որ սոցիալական բունտի զոհ դառնալու, առաջին հերթին ձեր ապօրինի կառուցած դղյակները, ձեր բենտլիներն է դառնալու սոցիալական բունտի զոհ։ Ուզում եք սոցիալական բունտ, հրահարեք սոցիալական բունտ, տենանք այդ սոցիալական բունտի արդյունքում դուք որտեղ եք հայտնվելու և ինչ դիրքով, որ շատ կարևոր է։ Այսօր խոսում են, ասում են, ընդդիմությանը ճնշում են։ Եվ բանը, հարավակները արգելում են, մի նրբություն չեն բան արել, արձանագրել, այդ մեր հանրահավաքներն էլ են արգելում այս նույն տրամաբանությամբ։ Հետո տեսանք ձեր արած հանրահավաքը, կես միլիոն դոլար ծախսում եք, 200 հոգի մարդ եք կարում հավաքեք, կեսին է սպառնալով և այլն, և գալիս եք առած դիմակների, կանգնում եք, ասում եք, չկա կորոնավիրուս։ Հիմա թևածում է, հիմա էլ պտի ասենը, իշխանությունը կորոնավիրուսը կցել է ընդդիմության ջանը, որ հիվանդանան, չկարենան իշխանապողություն անեն։ Հիմա էլ ամաչում են ասեն, որ կորոնավիրուսով բան են արել, հիվանդացել են, ու հերթով հիվանդանում են։ Այ այդ ակցիայի մասնակիցները, որոնց մենք արգելված է, բայց հանրահավաք կանենք, ես կան, բա որ մենք արինք հանրահավաք։ Այդ դուք մեկ ձեկ ելեք հանրահավաքով եք վախեցնում, դուք եկեք մեզ փողով վախեցրեք, դուք եկեք վախեցրեք մեզ թալենելու ձեր կարողությամբ։ Դուք եկեք մեզ վախեցրեք ձեր կրթական ցենզով։